այսպես մեծարքու Տիգին Լյուբով Սարգսյան, դպրոցի անվանակոչության 40-ամյա հոբելյանի արդիվ, դպրոցի խորհրդի որոշմամբ ձեզ շնորհվում է կրթօջախի պատվավոր անդամ հուշամեդալ։ Մեր այն ուսուցիչներից է, որը աշխատում է դպրոցում, աշխատել է դպրոցում, դպրոցի հիմնադրման առաջին իսկ օրերից։ Եվ մինչև այսօր նրան իր բոլոր սաները ոչ թե սիրում, այլ երկրպագում են։ Դրան միանում են մեր ամբողջ մանկավարժական կոլեկտիվը։ Շնորհակալություն Լյուբով Միխայլովնա ձեր մեծ աշխատանքի համար։ Ձայնասկավարակ, դուք արդեն տեսա։